Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Հիմա եթե նոր կառավարությունը էլի գնալու է այդ ճանապարով, այսինքն հղումը տալու է միջոցառումների ծրագրին, որից ժողովուրդը տեղյակ չի լինելու, բայց որտեղ էլի կոնկրետությունները լղոզված են դրնելու ընդհանուր բնույթի ձևակերպումների մեջ, օրինակ, ես օրինակ բերեմ, որ պատկերավոր ունի, օրինակ, իրականացնել միջոցառումներ, կրթական միջոցառումներ, սեմինարներ, վերապատրաստման սեմինարներ համայնքներում, որոնք կխթանեն նոր ստեղծվող ձեռնարկությունների առաջացմանը, զարգացմանը եւ այլն։ Այս ձեւի ձևակերպում կօրինակ նախորդ ծրագրերի մեջ, միջոցառումների ծրագրերի մեջ։ Հիմա ստեղ կոնկրետությունը էլի բացակայելու է։ Մենք երկակի վիճակի մեջ ենք։ Այն բոլոր գաղափարները կամ անցումային արդարադատության մասին, հա, տեսեք, լավա որ կա գրված, որ որոշակի գործ բաներ, ինչ-որ մեխանիզմներ նախկինում տեղի ունեցած ապօրինությունների հետ կապված նոր իրականության մեջ գնահատականներ պետք է տրվեն եւ այլ եւ այլ, լավա որ դրանց մասին գրված կա նպատակի մասին, բայց եթե հստակ գրված լիներ, որ 2020 թվականին միջև հունիս ընդունվելու է անցումային արդարադատության, միջև 2020 թվականի հունվարի 1-ը ընդունվելու է անցումային արդարադատության վերաբերյալ օրենքի նախագիծ, մենք արդեն հստակ կիմանայինք, որ այսինչ օրը սպասում ենք կոնկրետ այսինչ բանին։ Հիմա լավա որ գրված է անցումային արդարադատության որոշակի բաղադրիչը, իհարկե լավա, բայց լավ չի, որ գրված չի, թե կոնկրետ երբ ինչ սպասենք։ Այս երկու բաղադրիչի բացակայությունը վաղը մեզ կանգնեցնելու է պրոբլեմի առաջ։ Մենք որպես ժողովուրդ ասելու ենք, որ ձախողեցիք օրինակի համար, կամ չենք էլ հասկանալու ձախողեցին թե չէ, որտեվ կոնկրետ ինչի հետ համապատենք, չգիտենք։ Մյուս կողմից, հակառակ կողմից մեզ ասվելու է, որ դուք եք մեղավոր, որովհետև չարեցիք կամ չաջակցեցիք, դե ոնց որ հեղափոխությունը կսպասեք ուրեմն հաջորդ 5 տարուն կամ այն մյուս 5 տարուն։ Այդ առումով ես համարում եմ, որ կառավարությունը, եթե նույնիսկ այս փուլը այս կարգով անցնի ազգային ժողովի կողմից, խոստանում եմ իմ կողմից ու նաև համոզված եմ փորձագիտական շրջանակների կողմից, օր ու արև չենք տալու, եթե միջոցառումների ծրագրի մեջ, որը որ խոստացվում է, որ կլինի կոնկրետ։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։